Ջոն Բիվեր Սատանայի խայծը գլուխ առաջին Ինչ զիրավորել են Անկարելի է որ գայթակղություններ այսինքն վիրավորանքներ չգան Ղուկասի ավետարան 17-ի 1 Լինելով ծառայության մեջ միացյալ նահանգներում ճանապարհորդելու ընթացքում ես կարողացել եմ հանգամանորեն ուսումնասիրել Թշնամու ಮಹացու եւ խափուսիկ թակարդներից մեկը Այն կապում է բազմաթիվ քրիստոնյաների, խզում է մարդկանց փող հարաբերությունները եւ մեծացնում նրանց միջև գույություն ունեցող ճեղքերը։ Խոսքը վիրավորանքի թակարդի մասին է։ Շատերն իրենց կյանքում ստացած վիրավորանքի, վերքերի եւ վնասվածքների պատճառով չեն կարողանում լիարժեք գործել իրենց կոչման մեջ։ Նրանք դառնում են հաշմանդամ եւ խոchildren-դոտները խանգարում են նրանց ամբողջությամբ օգտագործել իրենց ներուժը։ Շատ հաճախ Նրանք վիրավորվում են հավատացial մարդուց։ Սաղմոս 55:12-14-ում Դավիթը ողբում է. Որովհետև եթե թշնամին ինձ նախատինկտար, կհամբերեի, եւ եթե ինձ ատողը բարձենալինz վրա, կթագճեի նրանից։ Բայց դու ինձ հավասար մարդ ես, իմ սրտակիցը եւ իմ բարեկամը, որ մենք իրար հետ խաղցրությունով խորուրդ էինք անում եւ Աստծուն էինք գնում ամբոխի հետ։ Նրանք այն մարտիկ են, որոնց կողքին մենք նստում ենք միասին փառաբանում, կամ էլ հավանաբար նա է ով կարոզում է։ Մենք նրանց հետ անցկացնում ենք մեր արձակուրդները, մասնակցում ենք հասարակական միջոցառումների եւ համագործակցում։ Գուցե նրանք այն մարտիկ են, որոնց այդ ավելի մտերim փոխհարաբերությունների մեջ ենք։ Մեծացել ենք միասին, վստ아ում ենք իրար եւ ապրում ենք միևնույն հարկի տակ։ Որքան սերտ է փող հարաբերությունը, այնքան ավելի մեծ ու ցավոտ է վիրավորանքը։ Ամենամեծ ատելությունը դու գտնում ես այն մարդկանց փող հարաբերությունների մեջ, ովքեր ինչ որ ժամանակ մտերիմ են եղել։ Փաստաբանները, քες կապտեն շատ ցավալի եւ դաժան պատմություններ, որոնք տեղի են ունենում ամուսնալուծությունների ժամանակ։ Ամերիկյան լրատվամիջոցները մշտապես տեղեկացնում են ընտանիքերում կատարված սպանությունների մասին, որոնք տեղի են ունեցել ընտանիքի հուսահատ անդամների ձեռքով։ Ընտանիքը պետք է լինի ապշտվանության, ապահովության եւ հասունացման ապաստան, որտեղ սովորում ենք սիրել ու սիրվել, բայց հաճախ այն դառնում է մեր ցավի խորը արմատը։ Պատմությունը ցույց է տալիս, որ ամենաարյունոտ պատերազմները քաղաքացիական պատերազմներն են։ Երբ եղբայրը դուրս է գալիս եղբոր դեմ, որթին հոր հայրը ворթու։ Վիրավորված լինելու հնարավորությունները նույնքան շատ են, որքան փող հարաբերությունները։ Նշանակություն չունի, թե որքան մեծ կամ փոքր է վիրավորանքը։ Եվ ճշմարտությունն այն է, որ քես կարող են վիրավորել միայն նրանք, ովքեր կարևոր են քեզ համար։ նրանցից, Շատ ban է սпасում մի այն նրանցից, ում շատ էս նվիրվել։ Որքան մեծ են ակնկալիքները, Այնքան մեծ է հիասթափությունը։ Մեր հասարակության մեջ իշխում է եսասիրությունը։ Այսօր մարդիկ զգուշավոր են դարձել, քանի որ վախենում են իրենց շրջապատողների արհամարանքից եւ վիրավորանքից։ Եվ սա ամենևին էլ չպետք է զարմացնի մեզ։ Աստվածաշունչը շատ པարզ ասում է, որ վերջին օրերին մարդիկ կլինեն ինքնասեր։ Գրված է Տիմոթեոսի 2-րդ թիվը 3-ի 2-ը։ Սամենք վերագրում ենք անհավատներին, բայց Պողոսը չդիմում նրանց, ովքեր եկեղեցուց դուրս են։ Պողոսը նկատի ուներ նրանց, ովքեր եկեղեցու ներսում էին։ Եկեղեցում շատերը խոծված, վիրավորված ու դառնացած են։ Նրանք գայթակղված են, սակայն չեն գիտակցում, որ անցել են Սատանայի ཐակարդը։ Արդյոք սա մեր սխալն է։ Հիսուսը շատ པարզ ասաց, որ անհնար է ապրել այս աշխարհում եւ չվիրավորվել ու չգայթակղվել։ Մինչդեռ շատ հավատացաներ ծնցվում, շփոթվում եւ զարմանում են, երբ դա տեղի է ունենում։ Մենք կարծում ենք, որ միակն ենք, ում հանդեպ սխալ են վարվել։ Նման արձագանքի պատճառով դառնություն նարմատավորվում է մեր ներսում։ Ահա թե ինչու մենք պետք է պատրաստ ու զինված լինենք վիրավորանք չընդունելու համար, որովհետեւ մեր արձագանքը վորոշում է մեր ապագան խափուսիկ թակարդը ռուկասի ավետարանի 17-ի 1-ում օգտագործված վիրավորանք հայերեն աստվածաշնչում գայթակղություն բառը հունարեն սկանդալոն բառից է այս բառով սկզբում անվանում էին թակարդի այն mass-ը, որի վրա ամրացվում էր խայծը հետևապես բառի իմաստը հետևյալն է թակարդ դնել ինչ որ մեկի ճանապարին Նոր կտակարանում հաճախ այս բարով նկարագրվում է Թշնամու կողմից օգտագործված ծուղակը։ Վիրավորանքը Սատանայի գործիքներից մեկն է, որով նա մարդկանց հեշտությամբ տանում է դերության։ Պողոսը սովորեցնում էր յերիտասար Տիմոթեոսին, բայց տիրոջ ցարային պետք չէ կռիվանել, այլ ամենի հետ հեզահոքի լինել, սովորեցնող ողջփահող, հակառակողներին հանդարտությունով խրատող։ Տերևս Աստված նրանց ապաշխարություն տա ճշմարտությունն իմանալու համար։ Եվ Սատանայի որոգայթից զսգաստանալու, ազատվելու, որից նրանք ворսացվել որ են նրականքին ծառայելու համար։ Տիմոթեոսի 2-րդ թուղթ 2:24-ից 26։ Ովքեր կրրվի ու հակառակության մեջ են, ընկնում են թակարդը եւ դառնում բանտարկյալ, կատարելով Սատանայի կամքը։ Շատ ավելի տագնապեցնող է այն, որ նրանք տեղյակել չեն իրենց գերության մասին։ Անառակ որթու նման նրանք պետք է իրենք իրենց գալով հասկանան իրենց իրական վիճակը։ Նրանք չեն պատկերացնում, որ իրենցից ավելի շատ դարջուր է դուրս գալիս քան մաքուր։ Երբ մարդը խափված է, նա կարծում է, որ ինքը ճիշտ է, չնայած որ սխալ է։ Նշանակություն չունի, թե ինչպեսին է սցենարը։ Բոլոր վիրավորված մարդկանց կարող ենք բաժանել երկու հիմնական խմբի։ Մարդիկ, որոնց նկատմամբ անարդար են վարվել, եւ մարդիկ, ովքեր կարծում են, որ իրենց հետ անարդար են վարվել։ Երկրորդ խմբի մարդիկ իրենց ամբողջ սրտով հավատում են, որ իրենց հանդեպ սխալ են վարվել։ Նրանք հաճախ yezrakatsyunner են անում ոչ ճշգրիտ տեղեկություններից, կամ էլ նրանց տեղեկությունները ճիշտ են, բայց yezrakatsyunն է աղավաղված։ Ինչևէ, այդտիսի մարտիկ խոցված են, իսկ նրանց հասկացողությունը մթագնած։ Նրանք դատում են յենթադրությունից, են երևույթից եւ ասեկոսեներից ելնելով։ Սրտի իրական վիճակը։ Կամի ջանապար, որով թշնամին մարդուն պահում է վիրավորված վիճակում։ Նա վիրավորանքը թագցնում է ծածկելով այն հպարտությամբ։ Հպարտությունը քեզ չի թողնի, որ քո իրական վիճակը խոստովանես։ Մի անգամ եկեղեցում ծառայող մի զույգ խիստ վիրավորել էր ինձ։ Մարտիկ ինձ ասում էին. «Չենք կարող հավատալ, որ նրանք կարող էին այդպես վարվել քեզ հետ։ Դու վիրավորված չես? ես»։ Ես անմիջապես պատասխանում եի. «Ոչ, ամեն բան հրաշալի է։ Ես վիրավորված չեմ»։ Ես գիտեի, որ վիրավորված լինելը սխալ բան է։ Դրա համար էլ շղտելով թագցնում էի վիրավորանքս։ Ես համոզում էի ինքս ինձ, որ վիրավորված չեմ, բայց իրականում վիրավորված էի։ Հպարտությունը ծածկել էր իմ սրտի իրական վիճակը։ Հպարտությունը քես յետ է պահում ճշմարտությունից։ Այն խեղաթյուրում է քո տեսիլքը։ Երբ կարծում ես, որ ամեն բան հրաշալի է, դու երբեք չես փոխվի։ Հպարտությունը կարծրացնում է քո սիրտը և մտագնում հասկացողութ այն կես յետ է պահում սրտի փոփոխունից ապաշխարությունից միայն ապաշխարությունն է որ քես կարող է ազատել այս մասին կարող ես կարդալ դիմոթեոսի երկրորդ թղթի 2:24-ից 26-ը հպարտությունը ստիպում է որ քես նայես որպես զոհի դու սկսում ես մտածել այսպես ինձ այդ սխալը են վարվել իմ մասին սխալ կարծիք ունեն Հետևաբար ես արթարացի եմ իմ վարմունքի մեջ։ Քանի որ դու կարծում ես, թե անմեղ ես, ու քո դեմ սուր մեղադրանք են ներկայացնում, չես ներում։ Չնայած որ քո սրտի իրական վիճակը ծածկված է քեսնից, այն աստուծ ծածկված չէ։ Եթե նույնիսկ քո նկատմամբ սխալ են վարվել, դա քեզ իրավունք չի տալիս, որ վիրավորանքին դերելինես։ Սխալին գումարած սխալ հավասար չէ ճշմարտության։ Բուժումը Հայտնության գրքում Հիսուսը դիմելով Լավոդիկեի եկեղեցուն նախ ասում է թե ինչպես են նրանք իրենց տեսնում այդքան հարուստ, մեծացած եւ ոչ մի բանի կարիք չունեցող։ Իսկ հետո բացահայտում է նրանց սրտի իրական վիճակը՝ թշվառ, ողորմելի, աղքատ, կույր մերկ։ Հայտնություն 3:14-20։ Նրանք սխալմամբ կարծում էին, որ եթե ֆինանսապես հզոր են, Ոգևոր առումովել են հզոր։ Հպարտությունը թույլ չեր տալis նրանց տեսնել իրենց իրական վիճակը։ Շատերն են այսօր այս ընթացքի մեջ։ Նրանք չեն տեսնում իրենց սրտի իրական վիճակը, ինչպես որ ես էլ չէի կարողանում տեսնել այդ ծառայողների հանդեպ ունեցած իմ զայրույթը։ Ես ինձ համոզել էի, որ վիրավորված չեմ։ Հիսուսը լավոդիկեցիներին խորհուրդ տվեց, թե ինչպես կարող են դուրս գալ ինքնախապեյությունից գնել աստծովոսկին եւ տեսնել իրենց սրտի իրական վիճակը գնիր աստծովոսկին ինքնախապեությունից ազատվելու համար հիսուսի առաջին հրահանգը սա է ինձնից կրակուն փորձված ոսկի առ հայտնություն 3:18 զտված ոսկին փափուկ է ու հեշտությամբ ծրվող այն չի παρονակուն ժանք կամ այլ նյութեր Ահա թե ինչու երբ ոսկին խառնվում է ուրիշ մետաղների հետ՝ բղնձի երկաթի, նիկելի եւ այլն, դառնում է ցանը, չծրվող եւ շուտ ջանգոտվող։ Այդ խառնուրդը կոչվում է համաձուլվածք։ Ոսկու մեջ որքան բարձր է այլ մետաղների parunakutyan tokosը, այնքան այն ցանր է եւ հակարակը։ Մենք կարող ենք անմիջապես զուգահեռներ անցկացնել։ Մախուր սիրտը նման է մախուր ոսկու։ Այն փափուկ է Նուրբ ու հեշտությամբ խոնարվող։ Եբրայեցիների 3:13-ը հաստատում է, որ սիրտը խստանում է մեղքի խափեության պատճառով։ Եթե մենք չենք լույսուն վիրավորանքի հարցերը, դրանից առաջ են գալիս մեղքի այնպիսի պատուղներ, ինչպիսիք են դառնությունը, բարկությունը եւ զայրույթը։ Այդ ամենը խստացնում է մեր սրտերն այնպես, ինչպես որ ալմետաղները կարծրացնում են ոսկին։ Այդ համաձուլվածքը նվազեցնում կամ հերացնում է մեր սրտի փափկությունը՝ առաջ բերելով նրբազգացության կորուստ։ Այս պիսով մենք կորցնում ենք աստծո զայնելըսելու մեր ընտունակությունը։ Մեր ճիշտ տեսնելու կարողությունը սկսում է մթագնել, եւ սա ստեղծում է խափեության համար նպաստավոր միջավայր։ Ոսկին զտելու առաջին քայլը այն փոշու վերածելն է եւ դրան գումարած հոսող նյութ խառնելը։ Դրանից հետո խառնուրդը տեղադրում են հնոցի մեջ եւ բարձր ջերմության տակ հալեցնում։ Ֆլյուսն իր մեջ քաշում է անմակուր բաները եւ դրանք վեր բարձրացնում։ Ոսկին, որն ավելի ցանր է, մնում է հատակին։ Անմակուր բաները կամ ոչ պիտանի մասը ֆլյուսի հետ միացած բղինձը, երկաթը եւ ցինկը հեռանում են եւ արդյունքում մնում է մաքուր մետաղը։ Այժմ տեսնենք, թե աստված ինչ է ասում։ Ահա ես քեզ մաքրեցի զտեցի եւ ոչ թե արծաթի կերպով ես քեզ փորձեցի նեղության հալոցուն Եսայի 48:10 եւ կրկին որ նրանով կուրախanak թեև հիմա ինչպես որ հարկը պահանջում է մի քիչ տրտմած եք կերպ կերպ փորձանքների մեջ որ ձեր հավատքի փորձառությունն ավելի պատվական գտնվի քան կորուստի անոսքին որ կրակով է փորձվում գովության պատվի եւ парքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունում Պետրոսի առաջին թուղթ 1:6 եւ 7 Աստված մարդում ողքում ետրդությունների, փորձությունների եւ նեղությունների միջոցով, որոնց կրակը առանձնացնում է անմահ կուրբաները, օրինակ՝ չներելը, բախումները, դառնությունը, բարգությունը, նախանձը եւ այլն, ու մեր կյանքերի մեջ ձևավորում է Աստծո բնավորությունը։ Մեր քե հշտորեն թակնվում է այնտեղ, որտեղ չկա նեղությունների եւ փորձությունների կրակը։ Նույնիսկ չար մարդը բարգավաճման եւ հաջողության ժամանակ բարի ու մեծահոգի է երևում։ Ին կյանքում կարմի ժամանակ, երբ ես անցնում էի այնպիսի ուժգին փորձությունների միջով, որոնց նախկինում երբեք չէի հանդիպել։ Ես կոպիտ ու դաժան էի դարձել իմ ամենամտերիմ մարդկանց հետ։ Ինձնից խուսափում էին իմ ընտանիքի անդամներն ու ընկերները։ Ես աղաղակեցի աստծո։ Որտեղից է գալիս այս ամբողջ բարկությունը։ Նախինում դա չկար։ Տերը պատասխանեց. Որտիս, երբ ոսկին կրակի մեջ վերածում են հեղուկի, այդ ժամանակ են իհայտ գալիս անմահ կուրբաները։ Հետո Տերն ինձ մի հարց տվեց. Որն էլ փոխեց իմ կյանքը։ Կարո՞ղ ես ինձ ավելի կրակի մեջ գցելը ոսկու մեջ տեսնել այդ անմահ կուրբաները։ Ոչ, պատասխանեցի ես։ Բայց դա չի նշանակում, որ դրանք այնտեղ չեն, - ասաց նա։ Երբ փորձությունների կրակը հարվածում է քեզ, իհայտ են գալիս այդ անմաքուր բաները։ Թեև դրանք ծածուկ են քեզ համար, բայց միշտ տեսանելի են ինձ։ Այնպես որ դու հիմա ընտրություն ունես, որը կորոշի քո կո, ապագան։ Կարող ես կամ բարկացած մնալ, շարունակելով մեղադրել կնոջդ ընկերներին, հովիդ, եւ քեզ այդ աշխատող մարդկանց գոմել տեսնել մեղքի անպիտան զանգվածը ինչպես որ այն կա եւ ապաշխարել ներում ստանալ իսկ ես այս ժամանակ կվերցնեմ իմ շերեփը ու քո կյանքից կհեռացնեմ այդ անմաքուր բաները տես քո իրական վիճակը հիսուսն ասաց որ խափեությունից ազատ լինելու բանալիներից մեկը իրավիճակը ճիշտ տեսնելն է հաճախ երբ մենք վիրավորվում ենք մեզ նայում ենք որպես զուհի Եվ մաղադրում ենք նրանց, ովքեր վիրավորել են մեզ։ Հենցի հայտ են գալիս մեր դառնությունը, չներումը, բարկությունը, նախանձն ու զայրույթը մեզ արթարացնում ենք մեզ։ Երբեմն նույնիսկ զայրանում ենք նրանց վրա, ովքեր մեզ հեշեցնում են մեզ վիրավորողների մասին։ Այդ պատճառով էլ Հիսուսը խորհուրդ է տալիս. «Ձեր դիրաճկերիդ որտեսնես» Հայտնություն 3:18։ Իսկ ինչը տեսնես, քո իրական վիճակը։ Ահա սա է միակ ճանապարը, որով մենք կարող ենք ջանխանել եւ ապաշխարել, ինչպես պատվիրեց Հիսուսը։ Դու կապաշխարես միայն այն ժամանակ, երբ դադարես մեղադրել ուրիշերին։ Մենք քու իրենք, եթե մեղադրում ենք ուրիշերին եւ պաշտպանում մեր դիրքը։ Մենք ճանոում ենք մեր եղբոր աչքից հեռացնել շուռն այն դեպքում, երբ մեր աչքի մեջ գերան կա։ Ճշմարտության բացահայտումն է միայն, որ մեզ տալիս է ազատություն։ Երբ Սուրբ Օքին մեզ ցույց է տալիս մեր մեղքն այնպես, որ մեզ տեսնում ենք մեղքից առանձնացված, սա հանդիմանություն է ելնելում եւ ոչ թե դատապարտություն։ Իմ աղոթքն այն է, որ լսելով այս աուդիոգիրքը, Աստծո խոսքը լուսավորի քո հասկացողությունը, որเปզի տեսնես քո իրական վիճակը եւ ազատվես ցանկացած վիրավորանքից, որին դու տեղես տվել։ Թույլ մի դուր, որ հպարտությունը քեզ յետ պահի քո իրական վիճակը տեսնելուց և ապաշխարելուց